Ազգան Ռոբերտ Քոչյանը հայց է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողովի դեմ պաստառների եւ գրքի հետ կապված այս իրավիճակը ինչով է պայմանավորված եւ ինչպես կարձականք եք Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կայացրել է որոշում ըստ էության խոսքը վերաբերվում է ընտրական օրենսգրքի այն պահանջին որ 5 քառակուսի մետ մակերեսով գերազանցող պաստառները կարող են փակցվել նախապես բաշխված վահանակների վրա մենք վահանակների բաշխումը իրականացրեցինք սակայն մինչ այդ քանի որ կային նաև թե Երևան քաղաքում թե հանրապետության մյուս քաղաքներում միջպետական ճանապարհներին փակված տարաբնույթ պաստառներ այդ պաստառների նկատմամբ նախ հանդես եկանք հրապարակային հայտարարությամբ ներկայացնելով օրենքի պանջները որ բոլոր այն պաստառները որոնք ճանաչում կճանաչվեն ասոցացվող նախընտրական քարոզչության հետ դրանք ուրեմն ընտրական օրենսգրքի պահանջների համաձայն ենթակայեն հանման որովհետև այդ պաստառները կարող են լինել միայն նախապես բաշխված վահանակներում այդ կապակցությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ստացել էր տարբեր էսքիզներ եւ այդ բոլոր էսքիզների հետ կապված կայացրել էր առանցին որոշումներ գտնելով որ դրանք համարվում են ասոցացվող նախընտրական քարոզչության հետ կապված որից խոսքը վերաբերում է 5 քառակուսի մետր մակերեսը գերազանցող պաստառներին 5 քառակուսի մետր մակերեսը գերազանցող ինչպիսի պաստառներ որ կարողացել են հայտնաբերել որոնք ասոցացվում են դրանց վերաբերյալ միանշանակ եղել է կարծիք եթե կհայտնաբերվեն Մենք որոշումներ ենք, կայացրել, ուրեմն Լուսավոր Հայաստանի պաստառների հետ կապված որոշումներ կան, ուրեմն եթե չեմ սխալվում, 5165-5 հետ կապված ակցիան հետ կապված, որովհետև կար մասի սարի պատերով պաստառներ, որոնց վրա նշված էր ուղղակի հենց թիվը Տիգրան Ռազականցյանի պաստառների հետ կապված է կայացվել այդ որոշումը այսինքն այն բոլորը ինչը այն բոլոր պաստառները որոնք այս կամ այն կերպ կարող էին ասոցացվել կրկնում եմ խոսքը վերաբերում է բացառապես 5 քառակուսի մետրը գերազանցող վահանակներ հնարավոր է լինեն այլ վահանակներ որոնք ասենք շրջայցերով եւ այլն հնարավոր չի եղել հայտնաբերել ցե եւ հավաստիացնում եմ որ ցանկացած նման դեպք հայտնաբերելու դեպքում միանշանակ դրանք եւս դառնալու են քննարկման առարկա որոշումները կայացվել են առանցին որոշումների տեսքով որովհետեւ այստեղ կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործառույթը դրանք ասոցացվող ճանաչելուն է վերաբերում այսինքն եթե դրանք ճանաչում են ասոցացվող հետագայում արդեն տեղական ինքնակառավարման մարմինները, որոնց վերապահված է լիազորություն հանելու նման պաստառները, նրանք բնական է քարոզարշավի մեկնարկին պետք է հանեն հիշյալ պաստառները։ Որոշումը կապ չունի թե երբ են դրանք տեղադրված եղել։ Ոչ, բնավ ոչ կապ չունի երբ են տեղադրված եղել, որովհետև խոսքը վերաբերում է նախընտրական քարոզչության ժամակահատվածում, որ նման պաստառներ չպետք է լինեն, եթե նրանք համարվում են ասոցացվող։ Տրամաբանությունը հետևյալումն է։ Կա որոշակի խմբականակ պաստառների, որը տրամադրվում է եւ դա բաշխվում է կուսակցությունների դաշինքների միջև վիճակահանությամբ, ինչը տեղի է ունեցել մեր նիստում։ Եվ օրենքի շալ կանոնակարգման նպատակն է պահպանել որոշակի, այսպես ասենք, հավասար մոտեցում բոլոր տեխնացուների նկատմամբ ներկայացնելու հայտեր եւ ուրեմն փակցնելու պաստառներ։ Այս կարոզարշավի ընթացքում մենք նկատեցինք, որ նմանատիպ բազմաթիվ պաստառներ սկսեցին փակցվել շատ ավելի շուտ, քան ուրեմն կմեկնարկեր կարոզարշավը, եւ այդ հաշվառմամբ, եթե դուք նաեւ նկատում եք, քանի որ ըստ էության քելքը սկսելու է գործել կարոզարշավի մեկնարկի օրվանից, այսինքն ամսի 7-ից, ինչը նշանակում է, որ մինչ այդ պաստառները կարող էին փակցված լինել այդ վայրերում, դրա համար կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ որոշումը կայացրեց հենց ամսի 31-ին, այսինքն գրանցման օրը, որպեսզի բավարար ժամանակ լինի նաև բոլոր սուբյեկտների համար ու նկատմամբ նման որոշում է կայացրել, եթե նրանք ցանկանում են ուրեմն վիճարկել կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումներն ունենան բավարար ժամանակ այդ վիճարկումը իրականացնելու համար։ Ըստ էության սա է ներկայացվել հայցադիմում դատարան, դատարանում վիճարկվել է այդ որոշումը։ Նոցի վերաբերյալ, որովհետև այսօր նաև տարբեր կարծիքներ էին ներկայացվում եւ այլ, հայցադիմումը նշված էին հիմքերը, հայցվորների կարծիքով իրենք կարծում էին, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը ոչ իրավաչափ է։
Այսօրվա ընթացքում եղան նաև տարաբնույթ ուրեմն կարծիքներ, տեսակետներ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայությունը չի մասնակցել այդ նիստին, նախ ուզում եմ տեղեկացնեմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը 3 ստացել է հայցադիմումը, պատրաստել է հայցադիմումի պատասխան, գրավոր պատասխանը ներկայացված է դատարան, վարույթի 7-րդ դատարանի կողմից պահանջվել են դրանք, բոլորը տրամադրվել են դատարանին, ուզի մեր տեսակետը ամբողջական ծավալով ներկայացվել է դատարանին։ Իսկ ներկայացուցչի անձամբ մասնակցությունը պայմանավորված է եղել բացառապես մեկ հանգամանքով, որ այս օրերին հանձնաժողովը, այսպես ասեմ, ամբողջ կազմով ներգրավված ամենատարբեր աշխատանքներ։ Այսօր մասնավորապես հանձնաժողովի հիմնական կազմը մասնակցում էր ուրեմն դասավանդողների դասընթացին, որովհետև հանձնաժողովների ձևավորման վերջնաժամկետն է և կիրակի օրվանից մենք պետք է սկսենք տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամների դասավանդումը իրականացնել ամբողջ հանրապետությունով մեկ շուրջ խոսքը 16,000 քաղաքացու, նույնիսկ մի քիչ ավելի քաղաքացիների մասին է, որոնք ներգրաված են տեղամասային ընտրական հանձնաժողովներում և սահմանափակ ժամանակահատվածի մասին, որովհետև դասընթացը պետք է ավարտվի քվեարկությունից մեկ օր առաջ, այսինքն զուտ աշխատանքային ծանրաբեռնվածությամբ և մարդկային ռեսուրսները ամբողջությամբ նշված գործառույթներին ներգրավման պայմանավորված։